Բարև բոլորին, ժողովուրդ ջան, դուք գտնվում եք Հարություն FF կանալում։ Այսօր մենք обзор եմ անելու իմ ԱԿ, ոնց որ ասել է։ Ժողովուրդ, ընդամենը մի հոգի տենց արձագանքեց, ասեցի նկարեմ, երևի ձեր հարմար չի եղել, չեք տեսել։ Չեք մոռանա լայքել, բաժանորդագրվել ալիքին, ժողովուրդ ջան։ Առաջինը, եկեք սկիններից սկսենք։ People say that everyone wears a Ուրեմն mask. նայենք, But սաղ just կա, carry mine around. մնացածը հələ քաշած չի, չեմ էլ ուզում հələ քաշեմ։ Եկեք դնենք հիմնական Ադամին։ Ժողովուրդ ջան, իմաստան այս սայթն է առանց պասաժիր, ոչ փոխանակում է, ոչ վաճառվում է։ Ժողովուրդ ջան, կլանի համար հեսա ստե է, 14 հոգի կա։ Ուրա, հեսա, էս էլ ID-ն է, ժողովուրդ ջան, կգրեք զապրոսները ղրկում եք աղբորս էջին, հեսա իր ID-ը։ Ինքն էլ էս կլանն է բացել, չեք մոռանում լայքել և բաժանորդագրվել Հարություն FF կանալին, ժողովուրդ ջան։ Մենք էլ անցանք обзор-ին, սկիները ցույց տվեցի։ Եկեք առաջինը զենքերից սկսենք։ Ուրեմն մեզ դիմավորում է M4A1-ի գլավնի մի հատ թույն սկին։ Քելեովը կա, էս երկու տուպակալովկի սկիները կան։ Վայ, սրանք ոնց ես չեմ սիրում, տուպոյ սկիներ են, բոտերի համար են, թե ամենա-old gold սկիները կան։ Մեզ դիմավորում է AK-47-ի դրակոնը։ Դե իհարկե զոլոտան պետք է լինի ամենտեղ։ M14 մի հատ սենց թույն սկին։ Մնացածը կա, եթե էսի չլիներ, կարելի էր սրանով խաղալ, էս էլ է շատ ուժեղ սկին։ Սկառը ֆուտուրստիկ սկինը, ամենաիմ սիրածը։ Սեզոն 22-ի, ես չգիտեմ, կբռեցինք նա, ինչն է, ոնց որ կբռեցինք նա։ Սկինա տակ էսի է ու էսի է։ Գրազան բանի սկին, Զալատոյի ջեկպոտի սկինն է։ Էսի որ սեզոն 24-ին պլատին հելած էսի սկինը։ Սա ինչ է, էս էլ պրոպուսկի ֆեյկալած բան է։ Ուրեմն ժողովուրդ ջան, FAMAS-ը սենց կա։ Զալատոյը դե մինչ տան պակաս պետք է լինի, եկեք հենց էս սրանով է խաղանք։ XM8-ը մի հատ Զալատոյի ջեկպոտի սկին, AN-ը ոսկին կա, էսի ժողովուրդ ջան, երբ որ FF-ն 6 տարեկան էր դառնում, դրա առթիվ է սկինը հելել։ Էս էլ սենց պլազման մի հատ, AUG սենց սկիներ են, Պարաֆալը սենց սկիներ կա։ Ժողովուրդ ջան, էսի են ուլդերը կհիշեն, էսի էլի Զալատոյի ջեկպոտի սկին է, հիմա ռոդկը։ Հա, ունեմ շտե երեք հատ այ սենց սկիներ, ուրեմն ժողովուրդ ջան, ահա, էս էլ սենց։ G36 մի հատ անկապ սկին։ Անցանք վինտովկեքին, ՍԿՍ-ն, սեզոն 23-ի բան, ու էսի ժողովուրդ ջան, ուրեմն նայեք, ինչ որ սկին տենում եք սենց ոսկեգույն, սրանք ամենաօլդ սկիներն են։ Էս Ֆեդան երեք հատ, Jasrep երկու հատ, մեկը ժամանակավոր, ոսկեգույնը, դե ամենաօլդերը էլի կհիշեն AC80-ի։ Так, հելանք պուլիմյոտներ, երկու հատ սրանք հա, մեկը ժամանակավոր, մեկը անվերջ, չորս հատ M60-ի սկին, էսի տուֆկությունը, ու սենց, բայց ամենաօլդոտը հեսա։ Անցանք պեպեներին, ժողովուրդ ջան։ Յումպիկը, այն 12 հատ, որ մայստեր ելնում մեկի է։ Սա սենց հերթով գնացենք, դուք նայեք։ MP5-ը Կրիշտիանո Ռոնալդոյի մի հատ թույն սկին, դրա առթիվ այն է, որ հենց Կրիշտիանո Ռոնալդոն մտավ էս խաղ, որ այդ սկինը ստեղծվեց, դրա առթիվ է էսի վեց հատ MP5-ի սկին։ Ժող կներեք ձերնիս համար մի քիչ հիվանդ եմ։ VSS-ը մի հատ սկին, MP40-ի ամենաօլդ սկինը, ժողովուրդ ջան, 2019 թիվ, սենց, էս էլ է շատ old։ PP, բան, P90-ի ոսկեգույնը, սենց մի հատ ոչխար սկին։ C5, CG15 էսի են ամենաօլդ զենքերից է, 4 տարի հետ գնանք, 21 թիվ, հա, հենց էսի 21 թիվին է, եկե Թոմսոնը երկու հատ սկին, Վեկտորը մի հատ, Դե Մակ-10 էլի նորմալ։ Ոսկե գույն սկին, էս էլ սենց։ Անցանք դրաբավիկներին, ժողովուրդ ջան, մեզ դիմավորում է այն երկար դրաբի բանը։ Երկար դրաբի երրորդ լեվելը եւ ոսկինը։ Դե սպասե իր հայտնի սկինը, սենց սկիներ ունենք։ Դվուխը մի հատ է, 6 հատ Մագիոթի սկին, սենց թորցեմ դուք նայեք։ Տնտեսի լավն է, լավ էս հետո կփոխեմ, մեկ է մի հատ Վինչեսթերի սկին կինեցիկ եմ սրան դրել։ Так, անցանք սնայպերն, սնայպերսկի AWM-ը ամենաուժեղ, էս նրա սկինը, այն որ սպանում է։ Ամենաուժեղ սկինները, դե էսի որ ասում եմ, օլ, դες դեպի որ 2024 թիվ որ մտնում ենք, այդ արթիվը էս կարենա նայել, էս է որ 2025 թիվ ենք մտնում։ Կարապինը գիտեք սկին, M82 բեչկա, M24 մի հատ այստեղ թույն հզոր սկին։ Так, սենց էս կյանք լցող պիստոլետը հեչ։ Մի հատ էս VSK 94-ը։ Պիստոլետները տենց բան չունենք, Gold-ը M500-ը, հեսա USP 2 էլի Gold mini Uzi-ն, հեսա ժողովուրդ ջան, բանի սկինը, պրոպուսկից վեկալա սկինը։ Անցանք սկավառոդկեքին, ուրեմն մեզ դիմավորում է թավան, սենց 8 հատ սկին է, սենց դուք նայեք։ 5 հատ պարանք, 11 հատ պիտայ սկին, սա թերթեմ նայեք։ Այն ամենալավերը ցույց տամ, հո ասենք առաջ կատանեն 2 հատ սկին, էսի օլդոտ, էս էլ օլդոտ, 3 հատ կերանդի, մի հատ դանակ Նարուտոյից։ Ցավոք սրտի կուլակ չունենք, բայց շուտով դոնատ եմ անելու։ 23 հատ գրանատ, ժողովուրդ ջան, հեսա սենց թրթեմ, դուք նայեք, այն ամենա սիրած պիտի լինի, որտեվ անցած ակերում ժող ես գտնելու եմ այս սպեկտրում ակ տանողին ու չգիտեմ ինչ եմ անում, չգիտեմ հետը ոնց եմ վարվելու ժող։ Ասենք 7, չեմ հիշում ինչքան եմ տվել։ Ես է դրան որ գտնեմ, ես գտնելու եմ թե դրա ընտանիքին, հոր հետ ես մի հատ լուրջ խոսալու եմ։ Հեսա սպեկտր ռյումբ ակս։ Ասենք ես էս սրան ոնց ինչ որ բան չասեմ, ժողովուրդ ջան։ Աղջիկ հետևորդներ ունեմ, չեմ կարող բարձրաձայնեմ, ասենք ժող, ասենք ես ջահելի շլվարը։ Չգիտեմ, ժողովուրդ ջան, խոսքեր չեմ գտնում։ Չգիտեմ, խի էս մարդը տարավ իմ ակը, ուզում էի փոխել, չնայած իմ սխալների, ես որ չփոխեի, տենց բան չէր լինի։ Լավ, անցանք արդեն որտեղ ենք հասել, հա սենեքը։ Գրանատ հեսա 14 հատ սենը։ Ժող գտնել եմ ես է դրան, հոր հետ շատ լուրջ խոսալու եմ ես է դրա։ Չգիտեմ ես իրան ինչ վատություն եմ արել, որ ինքը իմ ակը տարավ։ Սա սենց սցենանը ժողովուրդ չեմ ուզում տրամս ընկնի, դեռ մենակ էդի եմ տրամը գցում։ Ինչպես նայում մի հատ չեմ կարող ասեմ արդեն իմ ակը տարավ։ Սա այդ առաջ լավ չէ, ստակի գցիկ ազի տենց էր անունը, լավ կաք, հեսա էս էլ իմ ակը։ Էրիկ անունով մեկը տարավ էկզոտիկ, եթե գիտեք, իրա դոն տանատանողներից եմ։ Ուրեմն 1800 ֆոլովանոց TikTok-ի ակ փոխեցի էս ակի հետ, մի քանի օր անց ինքը մեզ ՎԿ-ից հանեց, խաբեց մեզ, ասեց, որ ՎԿ-ն բլոկ արած Google-ն ա, հետո սաղ մեյլերից հանեց ու ասնա ՎԿ-ն պահեց իրա մոտ, սաղ ինչ ունենք, չունենք, լրիվ ձեռներիցս վերցրեց, մի հատ է պլյուս իրան ասեց սուտ խոսած, ասեց գարանտ կա, գրեցինք, անես ձև ինքը ինձ քֆուր տվեց, որ ծնողից կպավ ինքը խոսքի, ես իրան գտել եմ, իրա հորից ներողությունը ստացել եմ, ժողովուրդ ջան, նույնիսկ իմ հարազատ ախպերը չգիտի դրա մասին։ Չգիտեմ, գտել եմ, տեղն եմ դրել։ Մի քանի դեպք էլ ա եղել, հələ այն 50 բաժանորդ որ չի ասել, նոր է YouTube-ով զբաղվում, ժողովուրդ ջան, դեպքը եղել ա ու ինքը հեռացվել ա իմ կանալից, էլ ինքը հնարավորություն չի ունենա, բլոկ ա գնացել, սենց ասեմ, էլ ինքը հնարավորություն չի ունենա իմ վիդեոները նայելու։ Լավ, ժողովուրդ ջան, եկեք այս թեման փակենք։ Գտնելու եմ էլի, ուզում ես իմ խոսացած ինչ եմ, ես ասում չէ, որ ոչ մեկդ իրավունք չունի, էս իմ ալիքն է, ոչ մեկդ իրավունք չունի իրար վիրավորելու, չգիտեմ, հայրենասիրության մասին ոչ հարգանքով խոսելու, չգիտեմ, ժող, տենց բաներ ես չեմ սիրում, չեմ էլ սիրելու։ Անցանք սկլադին, լավ, ժող, եկեք այս թեման փակենք։ Երեք հատ նաբորներ ունենք, դե ամենահին այս ռեպերինը, ակուլան կա, այս արջուկը կա։ Անցանք մազերին, ժողովուրդ ջան, ամենահայտնի մազերը կա։ Սա սենց, թերթեմ, դուք նայեք։ Սա։ Ժող, այնքան վիրավորված եմ, ասենք, ոսկե, ես այդ մարդուն ինչ եմ արել, ինքը հիմա կտարավ։ Ժող, կներեք, մի հատ ջուր խմեմ, կմիանա։ Ժողովուրդ ջան, ես վերադարձա։ Կշարունակենք մեր աբզորը, մի քիչ ինձ վատ եմ զգում։ Ժողովուրդ ջան, մի քիչ դադար եմ տալու։ Մի քանի օր վիդեոներ չեմ գցի, մի քիչ խելքի գամ էլի էս քանի դեպքերից հետո։ Նոր կանցնենք վիդեոները մեր մշտական։ Մազերից վերջացրինք, ժողովուրդ ջան, անցանք դիմակներին։ Դե կլոունը կա, Ձմեռ պապի շորերը կա, հələ սենց։ Ամենահայտնի դիմակը կա, էս Զալատոյ ջեքփոթի բանը, էս էլ կա։ Առաջին բոյա պրոպուսկի նաբորը ու ամենաօլդը, այսի ժող, էսի ով ունի, ինքը ամենաօլդերից է։ 5 տարի առաջվա բանը էսի։ Так, էսի կա, էս էլի պրոպուսկի բան եմ, քիչ խնդալու է այլևում։ Լավ, ժողովուրդ ջան, սենց թերթը, մնացածը դուք նայեք, 23 հատ գրիմները նայեք դուք, սա 210 հատ շորը, սենց թերթեմ, դուք նայեք, նույնիսկ ամենահայտնի շորը կա, այս իմ սիրածն է։ Էս էլ կա, սա ամենաօլդը, ժող, սենց ասեմ, օլդից օլդը է սաղը։ Սա էլ կա, այն գոլդերը։ Սա էլ կա։ Սրա ֆուլ նաբորը ունեմ։ Ինչ կա մնացածը սենց արդեն պրոպուսկի շորերն էլ տենց հետաքրքիր չեն։ Շլվարները թերթեմ, դուք նայեք, հələ սպասեք։ Բանի շորը կա, պրոստը ցելի բանը չկա, էլի մենակ շալվար ունեմ բանի։ Սև էսի կա։ Սենց իրար հետ այդ ամենաթույն կոշիկները, սենց թերթում, դուք գնացեք։ Ժողովուրդ ջան, անցնենք, մի հատ աղջիկ դնենք, խոսքի էսի Քելին դնենք ու անցնենք սա հերթով։ Սենց թերթեմ, դուք նայեք, ժողովուրդ, քրտինքը տվեց վրես, ներողություն եմ խնդրում։ Վիդեո մոնտաժ եմ գցեմ, մի քանի օր վիդեոներ չեն լինի։ Ես մի քիչ լավ չեմ զգում։ Դդմը կա։ Սի կա, այսի ժետոններից է։ Կարագ թերթեմ, դուք նայեք այս աղջկա շորերը։ Ամենաօրդովսկի բանն է կա էսը։ Անցանք էմոցիաներին, ժողովուրդ ջան, ֆուտբոլը կա, Վան Փաչմենը կա, Սմոմինը կա, ռեպերը կա, սամալյոտ, ինչ որ են սամալյոտը կայնացնել ու հարցում այսի։ Так, ամենաօրդ էմոցիան կա, Swaggy Dance, Սանայ Արաբոյը կա։ Հետ սալտոն կա, Grandmaster էմոցիան, դե էսի գիթառը 2021 ինչ-որ Division-ի անուն, այս չկա, էս կա, այս սրանք թերթը։ Սա սենց թերթը դուք նայեք։ Կե բարևելը կա, այս բարևելը вообще տկարանք այս սրա տեղը դնենք։ Так, անցանք սունկեքին, սունկեքը էսքանն են։ 41 հատ էս սրանը ճողարակ թերթը։ Այս ասենց մի հատ են իջնելու բանից, 58 հատ բան վենիքլները, 7 հատ սրանցից դուք նայեք։ Սա սենց է։ Նկարներն էսա կթերթեմ, դուք կարաք նայեք։ Ասնան սայթ սա ժողովուրդ ջան, առաջին վիդեոյից ասում եմ։ Չես վիդեոն եղել է, դե էլի։ Սա էլ սենց ժողովուրդ ջան, կնայեք երկար բարակ խոսալու համար։ Եկեք մի հատ մեզ, մի հատ նորմալ սեթ հավքենք։ Ու վերջացնենք վիդեոն։ Սերներս դնենք ասի։ Ժող, էսա ID-սա դրուգները տվեք։ Խոսանք, խոսանք, խաղանք ամեն ինչ իր այրթին։ Լավ, ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքանը։ Ստեցին և հաջողություն բոլորին, կհանդիպենք մյուս անգամ։